Բարև բոլորին, այսօր նոր շաբաթ եմ սկսում, վլոգային մեր մոտ երկու շաբթի է, ամսի 12-ը, շատ շոք է Մեքսիկայում, այո, և ուզում եմ ասել, որ արդեն պատրաստ է տեսանյութը, որտեղ ես ու ամուսինս պատմում ենք մեր մասին, թե ինչպես ենք ծանոթացել, կարող եք անցնել հղումով, և նաև տեսանյութը, չմոռանաք բաժանորդագրվել ալիքիս և հավանել տեսանյութը, լայքով, այդպես, ուզում եմ ասել այն մարդիկ, ովքեր չգիտեն, այնտեղ որտեղ մեկնաբանություններում դրված է, այսպիսի սլակի տեղ կա, այդ սլակին սեղմելով, այնտեղ դուք տեսանյութի ներքևում ինֆորմացիա կարող եք բացել, թե ինչի մասին է պատմում տեսանյութը, ես միշտ դնում եմ, թե մոտավոր ինչի մասին է լինելու տեսանյութը, և այն ներքևում թողնում եմ իմ կոնտակտային տվյալները, իմ ինստագրամը, ֆեյսբուքյան, իմ հասցեն, իսկ իմ հեռուստատեսական ալիքում թողնում եմ իմ գործերի ինստագրամը, և այսպես կարող եք անցնել այդպիսի մեկնաբանությունները բացել, և այնտեղ շատ ինֆորմացիա կա, կարող եք միանալ ինձ նաև ինստագրամով, կարող եք միանալ ինձ ֆեյսբուքում և այսպես այն մարդկանց համար, ովքեր չգիտեն, առջևում մեզ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում, ես ձեզ ներկայացնելու եմ Մեքսիկայի կյանքը, Մեքսիկայի ավանդույթները, վայրերը և իհարկե իմ առօրյա կյանքն եմ ձեզ ներկայացնում, մեկնաբանություններում թողեք ձեր հարցերը, եթե հարցեր ունեք, իմիջիայլոց կարող եք մեկնաբանություններում թողնել այնպիսի հարցեր, ես ցանկանում եմ տեսանյութ նկարել, այս վլոգի տակ կամ չգիտեմ յուրաքանչյուր տեսանյութի տակ կարող եք թողնել ձեր մեկնաբանությունները, ձեր հարցերը, ես որպեսի ես տեսանյութ նկարեմ, պատասխանեմ ձեր հարցերին։ Ուրեմն ցանկանում եմ ցույց տալ, որ այստեղ կան այսպիսի փոքրիկ բանաններ, նայեք իմ ձեռքի չափ է, և այսպիսի մեծ սովորական բանան, նրանք այս փոքրիկ բանանները շատ օգտակար են, սևացել են մի քիչ արևից, ավելի շատ է իրենց սննդային այդ արժեքը, քան այս սովորական բանանները, և այստեղ կան ևս մեկ բանաներ, հիմա չկա մեր տանը, որոնք այսպես ուղղակի չենք ուտում, անհրաժեշտ է որպեսի տապակենք և ուտենք, ես հուսով եմ մի օր կարողանամ գնալ շուկա և այսպես նկարել, այստեղ ես ունեմ գուավա, փոքրիկ գուավաներ և մանգոյի այս սորտ ունեմ, այս սորտ ավելի շատ եմ սիրում, մանգո, պես, և խնձոր ունեմ, խնձորը երևի ձեն, սա էլ մանգո է, այս բանանիկները շատ համեղ են, շատ առողջարար են, և թե ձեր մոտ հանդիպում է այս բանաններից, գնեք, սրանք էլ են լավը, բայց ես ինձ սիրում եմ մրգեր, պետք է անընդհատ միրգ լինի տունը, որպեսի ես միայն մրգերով կարող եմ սնվել ամբողջ օրվա ընթացքում ու սովի մասին ընդհանրապես մոռանալ։ Այսօր երկրորդ օրն է, ինչ նկարում եմ տեսանյութ, երկրորդ հատված, և բայց մի քիչ կարմրություն կա դեմքիս, իմ մոտ խառնաշփոթ է, ես գործում եմ ու այսօր առավոտը միայն ավոկադո թոստ եմ կերել, միրգ, խնձոր ու սուրճ եմ խմում, ես այնտեղ սուրճ ունեմ այսպես, և հիմա նստած գործում եմ, մի քանի կիսատ գործեր կար ավարտին հասցրեցի, հիմա ևս մեկը կա կիսատ, հիմա կավարտեմ, որ տեսանյութ նկարեմ իմ պատրաստի գործերի,
Եվ ուզում եի ասեի, որ ինձ շատ են հարցնում հարցեր տալիս ներքևում, եւ եթե դուք նայեք իմ տեսանյութերը, այնտեղ իմ մասին ինֆորմացիա կա, կարող եք նայել, ես որտեղ եմ սովորել, ոնց եմ եկել Մեքսիկա եւ այլն։ Եվ հարցնում էին, որ արդյոք կնկարեմ իմ տունը, չեմ նկարի, ես ճիշտ ասած վլոգներ եմ նկարում իմ խոհանոցից եւ այլն, ինձ թվում է դա արդեն բավական է, այդքանով հերիք է, ինձ նկարներ նայում եք, մեր տան կոպցրած վլոգների մեջ կան, ինձ թվում է դա արդեն բավական է, այնպես մանրամասն ցույց տալու ինչ-որ կարիք չկա, եւ այսպես, բայց ուզում եմ հայտարարություն անել, կարող եք թողնել ձեր հարցերը ներքևում, ու եթե ես դրանց չեմ պատասխանում, մի նեղացեք, ես ուղղակի ցանկություն ունեմ, որպեսզի տեսանյութ նկարել, հարց ու պատասխան տեսանյութ, եթե նույնիսկ իմ բլոգներում կան, այնպես որ մի նեղացեք, որ ես այդ պահին չեմ պատասխանում, այսպեսի հետաքրքիր տեսանյութ եմ պատրաստում, այնպես որ սպասեք տեսանյութին, եւ այսպես շնորհակալ եմ բոլորիս, որ ժանորդագրվել եք իմ ալիքին, սա իմ երկրորդ ալիքն է, եթե չգիտեք, ես հելունագործության ալիք էլ ունեմ, այնտեղ սովորացնում եմ հելունագործության դասեր, բացատրում եմ ինչպես գործել, թելերի մասին եմ բացատրում, ինֆորմացիա եմ տալի, եւ ես այսպեսի հելունով կենդանիներ եմ գործում, սա զատիկի համար էի գործել, ու այնտեղ ես իմ պատրաստի գործերն եմ ցույց տալի, այո, ներքևում կթողնեմ իմ հելնագործության ալիքի հղումը, եւ կարող եք անցնել եւ բաժանորդագրվել, նայել, շատ-շատ շնորհակալ եմ ձեր ջերմ խոսքերի համար, ես ուղղակի ոգևորվում եմ, ու ցանկանում եմ ավելի շատ տեսանյութեր նկարել, դա հաստատ լինելու է շուտով, եւ շուտով հուսով եմ, որ կարողանամ այլ վայրեր էլ գնալ, ձեզ Մեքսիկայի տարբեր վայրեր ցույց տալ, կամ ինչ-որ ավանդություններ, եւ այսպես հետաքրքիր տեսանյութեր նկարել, հուսով եմ հավանեցիք իմ տեսանյութը, եւ որ ես ու ամուսինս խոսում ենք, թե ինչպես ենք մենք ծանոթացել, դա ընդհանրապես մի փոքրիկ հատված է մեր այդ կյանքից, մեր ապրած կյանքից, էմոցիաներից եւ այլն, դա ընդհանրապես մի փոքրիկ հատված է, մի երկու բառով, եթե չեք նայել տեսանյութը, ես ներքևում կթողնեմ հղումը եւ անցեք նայեք տեսանյութը, երևի այսօր այսքանը, մինչնոր միացում, եվս մեկ անգամ բարև, այսօր մեր մոտ ամսի 14-ն է, եւ ժողովուրդ, շատ շնորհակալ եմ ձեզանից, ու չեք պատկերացնի ինչքան եմ շնորհակալ, Աննա ջան, Ռուբինա ջան, շատ շնորհակալ եմ, ես ուղղակի խոսքեր չունեմ ինձ աջակցելու համար, ես կփորձեմ ամեն ինչ անել, որպեսի բոլորի ցանկությունները կատարել, հա, իհարկե խելքին մոտ, ինչ վերաբերվում եմ խոսելուն, ես գիտեմ, որ հանգիստանով եմ խոսում, դա իմ խոսելաձևն է, ես ամբողջ կյանքում այսպես եմ խոսել, ու անհնար է մի քանի օրում փոխվել, ես արդեն ամեն օր իսպաներեն եմ խոսում, մեծ մասը օրը լինում, որ հայերեն չեմ շփվում մերոնց հետ, ու մեծ մասը ես միայն իսպաներեն եմ խոսում, այնպես չէ, որ ես իմ լեզուն փոխել եմ, բայց մի քիչ դժվար է իսպաներենից օրվա ընթացքում մասնել հայերենի, երևի կիմանան այն մարդիկ, ովքեր օտար երկրում են ապրում, հայ, մեր մոտ ահավոր շոկ է, բայց ես իմ այս ջերմ խոսքերից ավելի եմ սենց ջերմացել, ու շատ սենց գլխապտույտ ուրախություն է, չեմ կարող նկարագրել ուրախությունս, թե ինչքան եմ հուզվել, նամանավանդ, եւ որ այդպեսի լավ ջերմ խոսքեր եմ լսում, դրանք ուղղակի ինձ ոգևորում են,
Եվ այսպես հուսով եմ հավանում եք իմեջը, շատ շնորհակալ եմ, որ բաժանորդագրվել եք, շատ շնորհակալ եմ, որ հավանում եք իմ տեսանյութերը և թողնում եք ձեր ջերմ խոսքերը, ես կանեմ ամեն ինչ, որպեսի ավելի հետաքրքիր դարձնեմ իմ տեսանյութերը, և ես ունեմ երկու ալիք, դրա համար եթե մի տեսանյութ ուշանա, մի տեղ ինչ-որ մի բան, իմացեք, որ ուղղակի երկու ալիք շատ դժվար է պահել ժողովուրդ, ու դրա համար երկու կես եմ լինում, այնտեղ եմ շատ սիրում իմ գործերի ալիքնե, և ևս մեկ անգամ շատ-շատ շնորհակալ եմ, շունչս կտրում է, շոք է, ահավոր շոք է, ու ուղղակի նստաստեղդ քրտնում ես, ուրեմն ինչպես ասել էի, տեսանյութ եմ պատրաստում, որտեղ կլինեն ձեր հարցերի պատասխանները, և կարող եք ինձ նաև միանալ Instagram-ում, ընդեղ կարող եմ լայվ միանալ, միջև որ այստեղ համապատասխան քանակի բաժանորդ գրանցվի, էլի ես, ուրեմն հիմա պակվել եմ իմ սենյակում, ես ասեմ թե ինչի, այսպես ուղակի լույս ընկնում եմ, մազերը սկզգզված, հա ուրեմ կեսրարս աշակերտունի ու դասետալի նկարչության, և ես այստեղ պակվել եմ, որպեսի չխանգարեմ, ես էլ եմ էրեք նկարել Ռոբինեին, եթե տեսել եք իր էջում, այսպես նկարել եմ Ռոբինեին, և սուրճ եմ խմում ուղղակի, այստեղ սուրճ եմ խմում, այն մարդիկ, ովքեր ինձ նոր են միացել, ծանոթացեք, սա իմ բաժակն է սուրճի, ինքը միշտ իմ հետ է, օրվա ամբողջ ընթացքում իմ հետ կարող է լինել, ուպես մեզ բաժակով սուրճ է, կաթով սուրճ է, ու ամբողջ օրվա ընթացքում ես կարող է իրան խմեմ սենց։ Հիմա գնում ենք խանութ, մի հատ պետք է, ուրեմն մի, մի հատ պետք է դեղատուն մտնենք, ուրեմն տեքրս կահույքագործա ու ձերքը կտրելա, լավ բացելա, ու պետք է համար տեղ առնենք, վաղը կարերը պետք է հանեն, 16 հատ կար են դրել մի ձեռքի վրա, վաղը պետք է կարերը հանեն ու տեղը պետք է, ու գնում ենք խանութ, հուսով եմ կարողանամ նկարել խանութից, քան որ ստեղ չի թույլատրվում, թաքուն, պետք է նկարել։ Ուրեմն խանութներում միշտ նաև ապտեկաներն են լինում, ու անձին բաժին ունեն որոշ տեղեր, բայց լինում է նաև, որ սուպերմարկետի նման պես դրած է, բայց սա է ապտեկան այստեղ է։ Չիպսերի հետ։ Տարբեր բաժիններ կան, սովորական խանութը ուղղակի միանգին հատկացրած է բանի, ապտեկա, տեղատուն, համիջքներ են, ձե սովորական քաղցողինիկ, և այլ են։ Պետք է վճարենք, կաղցավենիք, ես էլ է, մակախը, դու տերես, դա մենոցի վենդյան կապենք, խանութ ենք եկել, նայելու, թե ինչ կա, մի քանի գնումներ ունեմ, և բսի տնտեսական խանութ է, շամպուններ են և այլ են, այս բաժինը, այս։ Այս
Սովորական խաղալիքների, գրենական պիտույքները, սովորական խանութ է այդպես։ Կա բաժին, որտեղ խոհանոցային պարագաներ են վաճառում։ Իսկ վերևի հարկում հագուստ, կոշիկ, պայուսակներ, այսպիսի աքսեսուարներ։ Այնտեղ խոհանոցային պարագաներն են և կան անկողնային պարագաներ։ Անկողնային պարագաներ, սրբիչներ, այսպես և այլն, կներեք, որ ցածր եմ խոսում, ուղղակի թաքուն եմ խոսում։ Այս էլեկտրոնիկա են վաճառում։ Խաղալիքներ, այսպիսի աքսեսուարներ, հուշանվերներ։ Այստեղ տղամարդկանց հագուստ է ներքևում, միայն տղամարդկանց բաժինն է, իսկ վերևում կանանց, տարբեր ոճի հագուստ է վաճառվում, այսպես, ավեր, տարբեր մայկաներ, մեզ անդրաժաշտ է, էժան, կոշիկներ տղամարդու, գլխարկներ, երկրորդ հարկում այսպեսի գեղեցկություն է, կանանց բաժին է, ավելի շատ և երեխաների։ Այսպեսի արդեն սեզոնը բացվել է ու այսպեսի արդեն գնումներ կարող ենք կատարել, չգեղեցիկ են, ահա, այստեղ ուրեմն տարբեր տարիքային խմբերի են բաժանվում բաժանումները և տարբեր մարկաների։ Սա երկրորդ հարկն է։ Այստեղ մանկական բաժինն է, թիթի շորիկներ, այստեղ պայուսակներ, թիթիզների համար, եղբորս աղջիկների համար ուզում եմ այս թիթիզություններից ուղարկել, ուղղակի հարմար պահ եմ սպասում, նայք ինչ լավն են, ինչ լավն են։ Են կոնտրաստ է։ Այս որդեն շոքը ու տեղ պեսի ներքնած կեսներ կանացի, այս վլոգը ավելի շատ կանանց կհետաքրքրի, այսպես կոշիկներ են, սեք տղաների, երեխաների բաժինն են, կոշիկներ, չնայց որ այստեղի կոշիկներն այդքան էլ դուրս չեն գալի, մի տեսակ հնավոճ են, օրինակ սա։ Եվ այսպես, ճտոների համար ամեն ինչ կա, սայլակներ, օրորոցներ, հիգենիայի պարագաներ, այնտեղ լողանալու վաննաներ, սրբիչներ, ամեն ինչ կա։
ճուտոն է։ Ճուտոն։ Սլավն է։ Սենք օրորոսներն, այստեղի օրորոսներն են, այսանցից են գնում։ Եվ այստեղ իհարկե կանանց ներքնասպիսներ։ Այս լավն է։ Այս տեսակ հագուստները եւ որ ամուսինս տեսնում ասում է հայկական ոճի են։ Հայաստան։ Հայաստանը հիշեցնում իրանց այս ոճի զգեստները։ Այս մաս Թուրքիա կի Արմենիա, բայց լա ռոպես դե Թուրքիա։ Ավե շատ թուրքական, բայց դե մեր հայերն են թուրքական շորեր են հագնում։ Մեքսիկայում է կարված։ Ну, я весь из Мехико. Мексикана савоште Հայաստանը։ Չի վիրավորում, ուղղակի կատակով ասում, ինքը շատ է սիրում հայերին ու Հայաստանը շատ է սիրում։ Quiero uno de esos. Վճարենք, ասում ենք հերթին, այնտեղ պետք է թիվը գրի ու գնանք վճարենք։